Վերջինս TV-ի հարգելի հետևորդներ, այս պահին գտնվում ենք Բաղրամյան պողոտայում, որը շարունակում է փակվել, քաղաքացիները վրաններ են տեղադրել եւ գիշերել այստեղ։ Հիշեցնեմ, որ 3 Հանրապետության հրապարակում տեղ ունեցավ հանրահավաք եւ շարժման առաջնորդ Բագրատ Սրբազյանը հայտարարեց, որ 56 ժամ ժամանակ են տալիս իշխանություններին հեռանալու համար։ Դրանից հետո հազարավոր քաղաքացիներ շարժվեցին Բաղրամյան պողոտա եւ արդեն հայտարարեցին ստացույցի մասին, վրաններ տեղադրեցին։ Նշեմ, որ ազգային ժողովի շենքը Դեմիրճյան փողոցի հատվածում ուժեղացված ծառայություններ իրականացնում ոստիկանների կողմից։ Քաղաքացիների մի մասը գիշերել են Բաղրամյան պողոտայում, մյուս մասը տուն են գնացել եւ հիմա քիչ-քիչ վերադառնում են Բաղրամյան պողոտա։ Դեպ այստեղ վրաններից որոշների վրա գրություններ են, օրինակ այստեղ նշված է Վարդենիս։ Այդքեր քաղաքացիները են տալիս, թե որտեղից են ժամանել։ Իդեպ տեղեկությունները տարածվեցին, որ մարզերից եկող քաղաքացիների համար խոչընդոտներ են ստեղծվում։ Ոստիկանները կանգնեցնում են նրանց, այստեղ նաև զոհված ծառայողների ծնողներ են 44 օրյա պատերազմում զոհվածների։ Ահա, տեսնում եք Դեմիրճյան փողոցը դեպի ազգային ժողովի շենք տանող մյուս ճանապարհը, որտեղ ուժեղացված ծառայություն է իրականացվում։ Բաղրամյան պողոտան, Պրոշյան փողոցից փակե մինչև ազգային ժողովի գլխավոր շենքի մուտքը երկողմանին։ Իրավիճակը ժամը 9-ի դրությամբ այսպիսին է, հարգելի հետևորդներ, հետագա զարգացումներին կարող եք հետևել ինչպես Վերջինս TV YouTube-յան ալիքում, այնպես էլ TikTok-յան հարթակում։